Հիմա եթե չաշխատես, ուրիշ տարբերակ չունեմ, պետք է անտեղ մոտ հայեմ, լովեմ եմ։ Իմ նման լիքը։ Չկա։ Չկա։ Որո՞նք ماشինեն։ Ես 100 կամ 150 հոգին մտածում եմ, թե մենակ ջերմուկն է, էլի, թե որ ցենք Հիմա այստեղ ինչքան մարդ կա, որ կա Լիդյանի, որ ամուսնամ աշխատել է, կա։ Դրանից օգտվելու է, այդ պատճառով է։ Լիդյանի աշխատողները վախենում են գան ինչ որ միկրոֆոնի էկրանի առաջ խոսա։ Ո՞նց է որ դուք չեք վախենում։ Ինչից վախենամ։ Դա իրենք ինչից վախենում։ Չէ, վախենում են մարդ ուղարկի, թող տեսնան, որ իրականը իրականությունը ներկայացրածից տարբեր է։